մենք ու կես տարի, երկու տարի ավել նույնիսկ ժամանակ աշխատել եմ միայն պարային երկերի վրա, ուրախ երկերի վրա, հիմա եկավ տես մի հոգեվիճակ ամառվա մեջ տեղում, որ ուզեցա երկել դանդաղ երկ. Աշնանը արդեն կունենանք այդ երկի պրեմիերան, հիմա աշխատում ենք երկի վրա։ Պարզ քանի 6-7 տարի առաջ ես ձեռք բերեցի հեծանիվ mountain bike եւ որոշեցի քշել, վերհիշեցի այն բոլոր երջանիկ պահերը, որոնք ապրել էի իր մանուկասակում ու հասկացա, որ ինքը բավականին լավ սպորտ է։ Հիմա արդեն անցել եմ պրոֆեսիոնալ հեծանիվի, արդեն road bike եմ քշում։ Ես վերջերս փորձեցի մասնակցել նաեւ համահայկական խաղերին, քշեցի հեծանիվ, դե բնականաբար ես չէի սպասում, որ ես կմտնեմ 12-ի մեջ, որովհետեւ հիմա ուշած սիրողական բնույթ է, բայց ես այդ դիստանցիան հաղթարեցի, զբաղեցի 19-րդ տեղը։ Yeah.